Երկչոյի սիրուշային պատկանող Prego Mesh բրենդը օրորի մեծ հաջողություններ է գրանցում արդեն նաև Հայաստանի սահմաններից դուրս։ Ներկայացնելով մեր ազգային մշակույթը սիրուշային հաջողվեց շատերի ուշադրությունը սևեռել հայկական զարդերին ու նորաձևությանը։ Շատ հայտիներ եւս օգտվում են Prego Mesh ապրանքանիշից։ Այսօր առանձնացրել ենք մի քանի հայտիների, ովքեր սիրով օգտվում են բրենդից։ Հաղորդավարուհի դերասանուհի Նազենի Հովանիսյան։ Հայկական տեղեկատվական կենտրոնի համահիմնադիր Beauty in the Business with Stella Ակլյան նախագծի հեղինակ հաղորդավար գործարար Stella Ակլյան։ Դերասանուհի Արևիկ Գևորքյան։ Դերասանուհի մոդել Աննա Գրիգորյան։ Դերասանուհի Եվա Զոհրաբյան։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։